Էդգար Նավասարդյանը մասնագիտությամբ ստոմատոլոգ է, հեծանիվ է վարում արդեն 7 տարի, հեծանիվը Էդգարի համար ոչ միայն զբաղմունք է, այլև փոխադրամիջոց։ Մի քանի տարի առաջ Էդգարը որոշում կայացրեց, որ Երևանում ավելի հեշտ է տեղաշարժվել հեծանիվով, քան հասարակական տրանսպորտով։ Միշտ ավելի արագ եմ տեղ հասնում, քանց թե, ասենք, երթուղայինով։ Էդգարը թեպետ արդեն մի քանի տարի հեծանիվ է վարում, բայց ասում է Երևանն այնքան էլ հարմար քաղաք չէ հեծանիվ վարելու համար, խնդիրները բազմաթիվ են։ Հեծանվորդի համար վտանգավոր է ճանապարհով երթևեկելը։ Ավելի լավ մայթով գնամ, զիջեմ հետիոտնին, հետիոտն էլ ինձ զիջի, մի քիչ դանդաղ 10 րոպե տեղ ուշ հասնեմ, բայց հասնեմ։ Հեծանվորդների համար գլխավոր խնդիրը ոչ միայն Երևանի անհարմար ռելիեֆն է, այլև փողոցներում հատուկ հեծանիվների համար նախատեսված երթևեկելի գոտիների և գծանշումների բացակայությունը։ Մի երկու տեղ կա, երկու-երեք տեղի իմանալով, այն էլ ինքը կեսից կտրվում, այն էլ կենտրոնում, բայց մենք կենտրոնով չենք երթևեկում մեծամասամբ, երթևեկում ենք քաղաքի տարբեր մասերով, կլինի Մալացիա, կլինի Բանգլադեշ, կամ ասենք Կոմիտաս, չգիտեմ, ոչ միտեղ գծանշան չկա։ Թե քարտակների բացակայությունը, փողոցների եւ մայթերի ոչ բարվոք վիճակն ավելի են բարդացնում հեծանիվների շարժը։ Հեծանվորդներն ասում են, հրատապ լուծում պահանջող հարցերից մեկը հեծանիվների համար նախատեսված կայանատեղիներն են։ Այսպիսի կայանատեղիներ Երևանում այսօր շատ քիչ են եւ դրանք հիմնականում տեղակայված են կենտրոնում, իսկ կենտրոնից դուրս հանրային նշանակության վայրերում դրանք գրեթե բացակայում են։ Եթե դու հեծանվով ուզում ես գնաս ինչ-որ մի խանութ, անում դա չտամ։ Հա ցանկացած խանութ, այդ խանութի դեմը ոչ մի բան չկա։ Ընդհանրապես ստիպված ես լինում ինչ-որ մեկին խնդրես, կամ եթե խանութի ժողովուրդը մի քիչ բարի է գտնվում, մտցնում ես այդ խանութի մեջ, հեծանիվը ներս է ստանում, որ հեծանիվը չգողանան կամ հեծանիվը անվտանգ գաս ու տեսնես նույն տեղում, թեկուզ բանկերի առաջ։ Չնայած խնդիրների բազմազանությանը վերջին տարիներին Երևանում էապես ավելացել են հեծանիվները։ Տարեց տարի ավելի շատ մարդիկ են գերադասում Երևանում տեղաշարժվել հեծանիվներով։ Արման Անտոնյանը հեծանվորդների ֆեդերացիայի նախագահն է, միևնույն ժամանակ Երևանի ավականու Իմքայելը խմբակցության անդամ է։ Ասում է, քաղաքային իշխանությունը աշխատանքային խումբ է ստեղծել, որը զբաղվելու է այլընտրանքային տրանսպորտային միջոցների երթուղիների ձևավորման աշխատանքով։ Երևանը դեռ Թամանյանի օրոք նախագծված էր ոչ հեծանվորդների համար, և փողոցները այնպիսին են, որ մենք գրեթե չենք կարողանում այս պահին ունենալ առանձնացված հեծանվորդի համար առանձնացված ճանապարհային ուղիներ, սակայն մենք գտել ենք ոսկե միջինը, կարծես թե։ Ոսկե միջինն առայժմ այն է, որ փորձ է արվում ճանապարհային նշաններով փողոցները անվտանգ դարձնել նաև հեծանվորդների համար, բացի այդ մշակվել է հեծանիվների վարձույթի բջջային հավելված, որի շնորհիվ հնարավոր կլինի մի քանի ամիս անց պարզել, թե հեծանվորդները հիմնականում որ փողոցներով և ինչ երթուղիներով են տեղաշարժվում։ Ըստ այդմ մենք արդեն կդիտարկենք այս կամ այն փողոցը առանձնացված հեծանվային ճանապարհ ունենալու առումով։ Այսինքն ոչ թե մենք առանց հետազոտության ուղղակի կվերցնենք փողոց, կձևափոխենք առանձնացված ճանապարհ, այլ մենք ունենանք հիմք և հիմնավորում, որ այս փողոցը օգտագործում, շատ ավելի ակտիվ է օգտագործում հեծանվորդների կողմից, և այն անհրաժեշտ է դիտարկել որպես նաև հեծանվորդների համար ճանապարհ։ Վարորդի ընկեր հասարակական կազմակերպության նախագահն էլ ասում է, քաղաքային իշխանությունը մեծ բացթողում է արձանագրել, առաջիկա տարիներին ներդրվելու է Երևանի հասարակական տրանսպորտի նոր համակարգը, սակայն այդ համակարգում բացակայելու են հեծանիվների երթուղիները։ Հենց ծրագիր, եթե չեմ սխալվում, եղել է, որը կյանքի չի կոչվի, հենց հեծանիվների ուղիները գծվել է, որը հետագայում կյանքի չի կոչվի, հենց այդ ծրագիրը կարող են վերցնել և ուսումնասիրեն, և դա էլ հենց այս քաղաքային տրանսպորտի հետ կյանքի կոչեն, որտեվ եթե հիմա չանեն, հետագայում ավելի դժվար է լինելու այդ երթուղին նախատեսել, քանի որ հենց այդ քաղաքային տրանսպորտի միասնական ցանցի ուղությունները գծանշելով և տալով, իրանք այդ հատվածներում արգելելու են այլ տրանսպորտային միջոցների երթևեկությունը, իսկ դրա հետ կարան համատեղ ներդնել նաև հեծանվորդների համար նախատեսված երթուղին։ Հեծանվորդների ֆեդերացիան ճանապարհային ոստիկանության հետ համատեղ մշակել է հեծանվորդների համար մեթոդական ձեռնարկ, որը բաժանվում է ոչ միայն հեծանվորդներին, այլև վարորդներին։ Քանի դեռ Երևանում հեծանիվների համար առանձնացված երթուղիներ չկան, մասնագետները հեծանվորդներին և երթևեկության մյուս մասնակիցներին հորդորում են հետևել այս մեթոդական ձեռնարկում տեղ գտած կանոններին և խորհուրդներին, և անվտանգության համար հեծանվորդներին և վարորդներին խորհուրդ են տալիս երթևեկելի գոտիներում ցուցաբերել փոխադարձ հարգանք։ Մկրտիչ Իսրայելյան, Սերոբ Չերչիկյան, Ազդարար։